Արի քեզ մի պատմություն պատմեմ, որ ինձ ավելի ճիշտ հասկանաս։ Կար մի երաժշտական նախագիծ Երևանում, TV-ով էին ցույց տալիս։ Անունը արի չասեմ, չիմանան, որ մեկի մասին է։ Ես շատ էի ուզում այդ նախագծին մասնակցեի, բայց քանի որ ունեինք տրանսպորտի գումարի խնդիր, ուղղակի չէի կարող։ Հետո պատահական իմացա, որ իմ համաքաղաքացին նույնպես մասնակցում է այդ նախագծին եւ հայտը ներկայացրել ու անցել է։ Եվ իրենք ավտոմեքենա ունեին։ Այսինքն այդ հնարավորություն էր, որ ես ինքս էլ հայտ ներկայացնեմ, իր հետ միասին կգնամ, կգամ, համ տրանսպորտի գումար կխնայեմ, համ էլ կիմանամ գոնե ծանոթ մարդկանց հետ եմ գնում գալիս։ Ես արդեն հասել էի ֆինալ, նու արդեն այն փուլն էր, որ պետք է որոշվեր այն մարդկանց անուններ, ովքեր պիտի անցնեն ֆինալ։ Համաքաղաքացիս դուրս մնաց։ Ու ես այդ օրը ստիպված վատ երգեցի, որ ինձ էլ դուրս թողեն։ Որովհետև էլ չէի կարողանա գնալ գալ։ Չէր գալու ինձ հետ, ես չունեի այդ ֆինանսը։ Բայց ես վստահ եմ, որ ես եթե մասնակցեի մինչև վերջ, ես կհաղթեի այդ նախագիծը։ Այդ դա է դժվար, որ դու գիտես, որ ախր էս քո տեղը չի, այնտեղ ա քո տեղը։ Բայց ինչ անես, որ ճար չունես։ Այ դա է դժվար։